Օրագրի նյուզի հարգելի հետևորդներ, եթերում օրակարգն է, օրակարգի տաղավարում այսօր հյուրընկալել ենք պահպանողական կուսակցության նախագահ Հայկ Միրզոյանին։ Բարև ձեզ, պարոն Միրզոյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Պարոն Միրզոյան, շուրջ մեկ ամիս է, ինչ Հայաստանում շարունակվում է Բագրատ Սրբազանի գլխավորած շարժումը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Շարժմանը դրան մասկազմող կուսակցությունների նկատմամբ ինչպիսի դիրքորոշում ունի պահպանողական կուսակցությունը եւ անձամբ դուք։ Ընդհանուր ներկապնակը իրականում շարժման աջակիցների խիստ տարբեր են իրանցից, այնպես որ այստեղ միանշանակ գնահատական չկա, թե ում հետ կամ ում նկատմամբ ինչպիսի դիրքորոշում ունենք։ Մեր դիրքորոշումը ընդհանուր առմամբ սահմանված է մեր հայտարարությամբ, ըստ էության, որը սահմանագծման այս գործընթացի սկզբի և շարժման սկզբի առնչությամբ մենք հայտարարություն տարածեցինք։ Մեր գնահատականը ըստ էության քաղաքական է եւ մենք պատրաստ ենք աջակցել կամ ճանապարհ անցնենք այն ուժերի հետ, որոնք որ կբարձրաձայնեն Հայաստանից ռուսական դուրսբերման պահանջը, ինչպես մենք ենք պահանջում, եւ այս օրակարգի շուրջ պատրաստ ենք համագործակցել ցանկացած ուժի հետ։ Առայժմ այս շարժման մասնակից ուժերից առնվազն շարժման շրջանակներում ոչ մեկ այդպիսի հարց չի բարձրացնում։ Իսկ ինչ եք կարծում, առհասարակ Նիկոլ Փաշինյանին հնարավոր է փողոցային պայքարի ճանապարհով հեռացնել իշխանությունից, թե առավել արդյունավետ ճանապարհ համարում եք արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը։ Մեր համոզմունքը կայանում է հետևյալում, որ իշխանությանը, այսօրվա իշխանություններին կարելի է հեռացնել բացառապես մի ճանապարհով, ու այդ առհասարակ բանաձև է այդպիսին։ Իշխանապողություն հնարավոր է իրականացնել երբ, երբ որ դու պահանջում ես մի որոշակի բան, որ իշխանությունները ունակ չեն իրականացնել, իհարկե, որը որ անհրաժեշտ է, սա անքննելի է։ Այս համատեքստով, երբ որ մենք նայենք այս ընդհանուր գործընթացին, ինչ որ հիմա տեղի է ունենում, կամ այն ակնկալիքներին, այն շարժումներին, որ ձևավորվում են, կամ Հայաստանում գործող իրավիճակին, կարծում եմ գնահատականը հետևյալը կլինի. իշխանությունների հրաժարականին կարելի է հասնել, հնարավոր է հասնել միայն մի ճանապարհով, երբ որ բարձրաձայնվի հայ-ռուսական պայմանագրերի վերանայման անհրաժեշտությունը, մասնավորապես ռազմական կոմպոնենտ։ Համոզմունք ունեմ, որ իշխանությունները ունեն պայմանավորվածություն Ռուսաստանի հետ որևէ պարագայում իրենց ստացած մանդատի շրջանակներում, առնվազն մինչև հաջորդ ընտրություններ, այդ պայմանագրերին ձեռք չտալ։ Եվ դա էր հենց հիմնական մեծ հաշվով պատճառը, որ այն մնացած փոփոխությունները փորձում են կծկտուր իրականացնել, բայց դրան ձեռք չեն տալի։ Այսօր, երբ որ ընդդիմությունը բարձրաձայնի այդ հարցը և բերի քաղաքական օրակարգ, հնարավոր կլինի հասնել իշխանությունների հերացմանը։ Իսկ հնարավոր համարում եք, որ օրվա ընդդիմությունը այդ հարցը բարձրաձայնի, քանի որ գործող ընդդիմության հիմնական շերտը կազմող կուսակցություններին մեղադրում են իշխանությունները, հատկապես Ռուսաստանի աջակցությունը վայելելու, Ռուսաստանից ֆինանսավորելու և նմանատիպ այլ մեղադրանքներում։ Գիտեք, ով ում ինչ է մեղադրում, եկեք ես այդ դաշտը չմտնեմ, որովհետև փոխադարձաբար նույն մեղադրանքները կան, ընդդիմության կան որոշ ներկայացներ, որոնք իշխանություններին են մեղադրում, նույն ռուսական գործակալ լինելու մեջ, և իշխանություններն են ընդդիմադիր որոշ գործիչների ներկայացնում գործակալ լինելու մեջ։ Իրականում ես համոզմունք ունեմ, որ Հայաստանում առհասարակ որևէ գործակալ չկա, թշնամի չկա, ակրակորտ չկա, ամեն մեկը յուրովի ունի պայմանավորվածություններ, հիմնականում Ռուսաստանի հետ, չասեմ, այլ բոլորի հետ, որովհետև քաղաքականության հիմքը ըստ էության համագործակցություններն են, պայմանավորվածություններն են, որոնք ձեռք են բերվում և պահվում են։ Հիմա թե ընդդիմության որոշակի շերտեր, թե իշխանությունը ինքնին ունեն պայմանավորվածություններ Ռուսաստանի հետ, այս պայմանավորվածությունների մակարդակները կարող են տարբեր լինել, կարող են լինել տարբեր բաների մասին, պայմանավորվածությունները կարող են փոխել, կարծում եմ հնարավոր է ունակեն, թե ընդդիմության մեջ կան ուժեր, որոնք ունակ են այդ դրոշակը բարձրացնել, թե իշխանության նկատմամբ որոշակի այսպիսի հավատ կա, որ կարող են այդ հարցը բարձրացնել և տանել առաջ։ Այսօր առայժմ սա մենք չենք տեսնում, բայց չեմ էլ բացառում։
Պարոն Մյուսյան, ձեր քաղաքական ուժը ողջունեց Հայաստանի 5 մարզերից ռուս սահմանապահներին դուրս բերելու որոշումը, նաև խոսեցիք ռուսական ռազմաբազան Հայաստանից հեռացնելու անհրաժեշտության մասին։ Եթե ձեր այս պահանջը կատարվի, ինչպես եք տեսնում, Հայաստանը ինչպես է ապահովելու իր անվտանգությունը սեփական ուժերով, թե օրինակ արևմտյան ռազմական կոնտինգենտի ներգրավման ճանապարհով։ Նայեք, օտարը մնում է օտարը ամեն դեպքում։ Եկեք արձանագրենք, այսինքն մեր նպատակը Հայաստանի անկախացնելն է։ Մենք որևէ հակառուսական դիրքորոշում, հակարևմտյան դիրքորոշում կամ որևէ առհասարակ ցանկացած հակաբան մեզ համար անընդունելի է։ Անընդունելի է թվում նաև հակաթուրքությունը, հակագերմանությունը, հակաամերիկայնությունը, ցանկացած տեսակի հական լավ բան չէ։ Այսինքն մենք ռուսական զորքերի դուրսբերումը պայմանավորում ենք ոչ թե ռուսների նկատմամբ ինչ-որ հակամարտություն սրելու պայմանով, ոչ Հայաստանի անկախության ցուցիչը բարձրացնելով։ Այս պարագայում մենք ոչ թե ասում ենք ռուսները դուրս գան, այլ մենք ասում ենք մեր տարածքը Հայաստանի Հանրապետության սահմանը պետք է պահի Հայաստանը, Հայաստանի զինված ուժերը բացառապես զինված ուժերը կամ սահմանապահները ամեն դեպքում Թուրքիայի ցամանից սահմանապահներն են կանգնած եւ իրան։ Այսքան ես ձեզ ճիշտ հասկացա, դեմ եք ցանկացած տիպի օտարերկրյա ռազմական ներկայությանը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այո, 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 բայց չեմ բացառում այլ երկրների կողմից Հայաստանին աջակցություն ցուցաբերելը այս գործընթացը իրականացնելու գործում։ Իսկ այդ աջակցությունը ինչ տեսքով կարող է լինել ձեր համոզմամբ։ Այդ աջակցությունը կարող է լինել նյութական, նյութատեխնիկական, օրինակ գիտեք, հիմա տեղեկատվական տեխնոլոգիաները լայն հնարավորություն են տալի ամբողջ սահմանը վերահսկել նվազագույն մարդկային ռեսուրսի կիրառմամբ։ Այսինքն զուտ տեխնիկական միջոցներով ապահովել կամ, չգիտեմ, վերահսկողություն իրականացնել շարժական ինչ-որ սարքերի միջոցով, ամեն դեպքում դա հնարավոր է։ Ավելին չեմ համարում, որ եվրոպական դիտորդական առաքելությունը ինչ-որ զինված միավորում է, որը գտնվում է Հայաստանում, ոչ, իրանք քաղաք որպես քաղաքացիական առաքելություն, քաղաքացիական առաքելություն շատ մեծ աջակցություն են ցուցաբերում Հայաստանը։ Ինչու՞ չէ, նույն առաքելությունը կարող է կամ նմանատիպ առաքելություն աջակցություն ցույց տալ հայ-թուրքական սահմանի դիտարկումների մասին։ Օրինակ 3 ձեր հիշատակած եվրոպական դիտորդական առաքելության վերաբերյալ Ռուսաստանի փոխարտգործնախարար Գալուզինը հայտարարեց, որ վերջինս հետախուզական տեղեկություններ է հավաքում Հայաստանի տարածքում ընդդեմ Ռուսաստանի, Իրանի եւ Ադրբեջանի։ Այս պնդումների հետ որքանով եք համաձայն եւ դրանք ինչ նպատակներով են հնչեցվում։ Ռուսաստանը հետապնդում է իր շահերը, Ռուսաստանը Հայաստանում իր շահերն է իրականացնում, ընդ որում մեր կորին համոզմամբ, այդ շահերը իրականացնում է մեր շահերի հակադրմամբ։ Եվ այստեղ, քանի որ մենք առաջ ենք մղում մեր շահերը եւ ունենք աջակիցներ մեր շահերը առաջ մղման գործում, մասնարարապես Եվրոպական միությունը, իհարկե Ռուսաստանը այդտեղ վտանգ է տեսնում եւ դա նորմալ է։ Այո, Ռուսաստանը վտանգ է տեսնում իր շահերին, բայց հարցը այդտեղ այլ է, իր շահերը արդյոք համադրվում են մեր շահերի, թե հակադրվում են, կոնկրետ բարգայում հակադրվում են։ Իսկ ինչ կարծիք ունեք օրինակ արևմուտքի հետ հարաբերությունների խորացման մասով եւ ձեր համոզման արևմուտքը պատրաստ է Հայաստանին այնպիսի անվտանգային երաշխիքներ տրամադրել, որը մեր երկրին թույլ կտա դիմագրավել արկա անվտանգային մարտահրավերներին։ Այս հարցում նույնպես մենք տարբեր գործիչներից իրարամերժ գնահատականներ ենք լսում, դուք ինչ կարծիք ունեք։ Բարի, իրականում նայեք, գնահատականը ես մի քիչ վերաձևակերպեմ, որովհետև այստեղ երաշխիքների մասին խոսքը իրականում չի գնում։ Մենք թիրախավորված ենք Ռուսաստանի կողմից։ Հստակ, Ռուսաստանը մեր նկատմամբ իրականացնում է ագրեսիա համարյա ամենուրույն ռեժիմով եւ մերթ ընդ մերթ այդ ագրեսիան իրականացնում է սեփական նախաձեռնությամբ, սեփական ձեռքերով, բայց շատ ավելի հաճախ իրականացնում է Ադրբեջանի հրահրելով։ Հրահրելով հիմա մենք Ռուսաստանից պաշտպանվելու անհրաժեշտություն ունենք, թե չէ։ Այսինքն այստեղ նույնիսկ դիրքորոշումների, նայեք, ես ասացի, որ հականերին դեմ ենք, բայց այդ նույն տրամաբանությամբ մենք նաև դեմ ենք ցանկացած մետությանը։ Այստեղ մենք հանդես չենք գալի որպես արևմտամետ կամ ռուսամետ, իմ խորին համաձայնությամբ նույնիսկ սա է կեղծ կատեգորիա, ներմուծված մեր խոսքում, մեր խոսույթում։ Իրականում այս մետությունները ներմուծված են նրա համար, արդարացնելու համար Ռուսաստանի գերազդեցությունը մեր մոտ։ Այսինքն ներմուծելով տերմին արևմտամետ, զուգահեռաբար ստեղծվում է նաև տերմին ռուսամետ,
որը կարծես թե հավասարակշռություն է դնում կամ մարդուն հնարավորություն է տալի ընտրության, ընտրել դու ում կողմից ես, ռուսների եւ թե արևմուտքի, բացառելով այն խոսույթը, որ մենք իրականում Հայաստանի Հանրապետության կողմից ենք։ Հիմա լինելով Հայաստանի Հանրապետության կողմից, մենք բարձրաձայնում ենք Հայաստանի ինքնիշխանության հարցը։ Այստեղ արդեն հակադրվում ենք Ռուսաստանի շահերին։ Իսկ մեր այս հարցը բարձրացնելու ճանապարհին մենք ինչ աջակցություն կստանանք արևմուտքից, եկներեք, ինչ էլ ստանանք օգտակար է։ Ինչ էլ ստանանք։ Այսինքն այստեղ բացարձակ երաշխիքներ կտան, չեն, իսկ եթե ոչ մի բան չտան, ուրեմն պետք է թողնենք, որ ռուսները մեզ հոշոտեն, թե պետք է դիմադրենք։ Մենք առաջարկում ենք դիմադրել։ Շատ քաղաքական ուժեր նաև պահանջում են, որ Հայաստանը ՀԱՊԿ-ից եւ ԱՊՀ-ից դուրս գալու գործընթաց նախաձեռնի։ Ձեր խոսքից ենթադրում եմ, որ առնվազն ձեր կուսակցությունը նույնպես պետք է օրակարգին աջակցի, ու այս ճանապարհին մեր իշխանությունները կարծես թե կես քայլ են կատարել։ Մի կողմից բոյկոտել են այս կառույցների աշխատանքը, սակայն նաև ամբողջովին երկիրը դուրս բերելու գործընթաց չեն նախաձեռնել։ Որքանով եք նման մտածումն արդյունավետ համարում, եւ արդյոք այս սա իրավիճակը շտկելու փոխարեն էլ ավելի չի վատթարացնի այն։ Մեր կուսակցությունը իրականում 33 տարի է արդեն պնդում է ոչ միայն ՀԱՊԿ-ի, այլև այն ժամանակ ԵՏՄ-ն դեռևս չկար, այլև Հայաստանից ռուսական ռազմական կոնտինգենտի դուրսբերման անհրաժեշտության մասին, այսինքն մենք դայն ամենասկզբից նույնիսկ այդ ուղու վրա ենք, այդ հարցը պարբերաբար բարձրացնում ենք եւ վերում ենք օրակարգ։ Այստեղ համակարգային լուծումն է անհրաժեշտ, եւ ինչպես ասացի, մենք տեսնում ենք այդ ամենը պայմանագրերի վերանայման անհրաժեշտության տեսակետից։ Ինչ վերաբերում է իշխանության քայլերին, վերջերս արդեն գրեթե բացահայտ, որովհետեւ ոչ դա մենք ենթադրությունների մակարդակով էինք այդ հարցը բարձրացնում, որ իշխանությունները իրականում պայմանավորվածություն ունեն ռուսական կողմի հետ պայմանագրերը չփոխել, պայմանագրերին ձեռք չտան։ Հիմա արդեն վերջի շրջանում էս 17 հենակետերը դուրս բերելուց հետո արդեն գրեթե բաց տեքստով իշխանությունները ասում են, որ այ Թուրքիայի եւ Իրանի սահմանից սահմանի հարցը չենք բարձրացրել, որովհետեւ սրանք պայմանագրային հարցեր են։ Այսինքն իշխանությունները պարտավորված ու պայմանավորվածություն ունեն Ռուսաստանի հետ, ռուսական կողմի հետ պայմանագրային բազային ձեռք չտալ։ Սրանով է պայմանավորված։ Իսկ հարցի երկրորդ կողմին, թե ինչքանով է օգտակար կամ գուցե վնաս լինի, չեմ կարծում, թե վնաս լինի։ Ինչի՞, որովհետև ինչ էլ անեն, ինչքան էլ կարողանանք այս իշխանություններին ստիպել, որ իրանք անեն, դա արդեն դրական է։ Բայց իհարկե մի քիչ թերահավատենք մեր ամբողջ ասելիքի անելու տեսակետից։ Պարոն Միրզոյան, նաև իր ամերժ գնահատականներ ենք հաճախ լսում Նիկոլ Փաշինյանի արտաքին քաղաքական կողմնորոշման վերաբերյալ։ Շատերը պնդում են, որ վերջինս հակառուս քաղաքական գործիչ է, մինչդեռ որոշ շրջանակներ էլ համոզմունք են հայտնում, որ նա իրականում այդ հակառուսականության խողի ներքո սպասարկում է Ռուսաստանի շահերը։ Երեք օրինակ իմ հյուրը Արա Պապյաններ, ով պնդեց, որ Փաշինյանը իր 6 ամյա պաշտոնավարման ընթացքում Ռուսաստանի դեմ որևէ գործնական քայլ չի նախաձեռնել։ Անձամբ դուք էս հարցի շուրջ ինչ պատկերացում ունեք եւ համաձայն եք, որ դիտարկման հետ եք ավելի շատ համաձայն։ Անկեղծ չեմ լսել ձեր նշած արտահայտությունը, բայց կարծում եմ ոչ թե Ռուսաստանի առհասարակ չեմ ակնկալում, որ Հայաստանի որևէ իշխանություն որևէ երկրի դեմ ինչ որ քայլ իրականացնի։ Իշխանությունները պետք է իրականացնեն քայլեր Հայաստանի Հանրապետության համար անհրաժեշտ, այսինքն ոչ թե ուղղվածության ինչ որ երկրի դեմ անպայման, պետք էլ չի որ իրականացնի։ Այդ դիսկուրսի մեջ առհասարակ չեմ մտնի ասելու համար կրկին, հա, ռուսա մետ է, հակառուս է, արևմտամետ է, արևմտամետ չէ։ Իրականում չեմ ցանկանա, որ Հայաստանի որևէ քաղաքական ուժ իր դիրքորոշումը հայտնի այդ տեսակետից կամ ինքը կանգնի, ասի, գիտեք, ես ռուսա մետ եմ կամ ես արևմտամետ եմ։ Եթե նույնիսկ չհայտարարի գործողությունների մակարդակով։ Կան շահեր, կան շահեր, Հայաստանի Հանրապետության շահերի սպասարկման տեսակետից եկեք նայեք։ Իշխանությունները ինչքանով են կարողացել ամբողջովին սպասարկել Հայաստանի Հանրապետության շահերը։ Կարողացել են սպասարկել ամբողջությամբ։ Իհարկե ոչ։ Չեն կարողացել։ Փորձեր եղել են կամ մանր քայլեր եղել են։ Իհարկե եղել են։ ՀԱՊԿ-ի նույն դիտորդները
փաստացի իշխանությունները մերժեցին ՀԱՊԿ-ի դիտորդների մուտքը Հայաստան։ Սա քայլ է, լավ, ձեր ասած կոնտեքստից ելնելով, հա, Ռուսաստանի դեմ է, չնայած չեմ ընդունում առասարակ այդ խոսույթը։ Այո, դեմ է, որովհետև ռուսները ցանկանում էին, որպեսզի ՀԱՊԿ-ի զորքը մինչև հիմա էլ նույն ձեր նշած գալուստը։ Գալուստը 3 հիշեցրեց։ Այո, որ թող մցնեին։ Մենք դա չարեցինք, ճիշտ է, մեր իշխանությունները դիմադրեցին դրա։ Հիմա այսքանով կանգնել ասել ինքը ռուսա մետ գործի չէ, կամ ռուսա մետ չէ, կարծում եմ իրականում կեղծ կատեգորիա է։ Պետք է նայենք նաև Հայաստանի Հանրապետության շահերը սպասարկելու տեսակետից։ Մեր գնահատականը, կոնկրետ որպես քաղաքական ուժ, այն է, որ իշխանությունները չեն կարողանում Հայաստանի Հանրապետության շահը ամբողջությամբ սպասարկել, մասնավորապես ամենակարևոր հարցերում, որը այսօր Հայաստանի առաջ անվտանգային խնդիրների ամենասուր բանը դրված է, այ հենց այդ ռուսական զորքերի ներկայությամբ կամ հայ-ռուսական պայմանագրերի վերանայման։ Սա է օրվա հրամայականը, որը իրանք կաշկանդված են, կաշկանդվածություն ունեն փոխելու։ Այս հարցով է ամենակարևոր իրանց թույլ տեղը։ Պարոն Մրզոյան, վերջին շրջանում նաև ակտիվորեն քննարկվում էր Տավուշի մարզի 4 գյուղերը Ադրբեջանին հանձնելու գործընթացը, որը հանրությանը ներկայացվում էր սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի անվան տակ եւ նշվում էր, որ դրա այլ ընտրանքը պատերազմն էր։ Այս համատեքստում ինչ եք կարծում, գյուղերի հանձնում իրոք անխուսափելի գործընթաց էր, թե հնարավոր էր եւ գյուղերը չհանձնել եւ պատերազմից խուսափել։ Իմ դիրքորոշումը հետեւյալն է եղել եւ կա, մնում է, որ պատերազմի դրդապատճառները, հնարավոր պատերազմի եւ անցած պատերազմի դրդապատճառները իրականում քաղաքական են։ Սահմանազատումը եւ սահմանագծումը դրանք տեխնիկական գործընթացներ, ավելի շատ իրավական հարթության։ Իսկ իրավական գործիքակազմով քաղաքական դրդապատճառները վերացնել անհնար է։ Դրանք կարելի է մեղմել, հետաձգել, թուլացնել կամ ազդել դրանց վրա որոշակի չափով քաղաքական դրդապատճառների, հա, պատերազմի, բայց ամբողջությամբ վերացնել հնարավոր չէ։ Իսկ քաղաքական դրդապատճառը դա այն է, ինչ Ադրբեջանը եւ Ռուսաստանը անընդհատ փորձում են անել եւ ամբողջ աշխարից ակնկալում են աջակցություն իրենց այդ նպատակը իրականացնելուն, հա, նույնիսկ Ռուսաստանը զինում է Ադրբեջանին, նայեք, Ռուսաստանը Ադրբեջանին զենք էր մատակարարում, հա, զենք, կոնկրետ զենք երկար տարիներ մատակարարում էր Հայաստանի վրա հարձակվելու, Հայաստանին ճնշելու համար։ Հիմա էլ է զենք մատակարարում, ուղղակի այդ զենքը տեսանելի չէ, այդ զենքը մետաղական զենք չի, որ կրակում է։ Իսկ ինչ տեսքով է դալիլը։ Այդ զենքը աջակցությունն է, նայեք, օրինակ Ղարաբաղից ռուսական զորքերի դուրսբերման կամ շատ հաճախ ներկայացնում են Ադրբեջանի նույն Ռուսաստանի նախագահը ներկայացնում է Ադրբեջանը որպես սուվերեն երկիր։ Հուսալի գործընկեր։ Հուսալի գործընկեր, սուվերեն երկիր, բայց կարող է նույնիսկ թույլ տալ որոշակի դեպքերում, որպեսզի Ադրբեջանը ի ցույց ամբողջ աշխարհի մերժի Ռուսաստանի որոշակի առաջարկներ, հերվանա որոշակի առումով Ռուսաստանից, բայց քաջ գիտակցելով, որ Ադրբեջանը եւ Ռուսաստանը ունեն ռազմավարական շահեր, իրականում իրենց շահերը համընկնում են։ Եվ գիտի, որ Ադրբեջանը ոչ մի դեպքում Ռուսաստանի ռազմավարական շահերի դեմ չի գնա, որտեղ իր շահերն են այդտեղ։ Դրա համար Ռուսաստանը շատ հանգիստ թողում է, որպեսզի Ադրբեջանը հեռու գնա, եւ սրանով իսկ զինում է Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը կարողանա արևմուտքից լեգիտիմություն ստանալ Հայաստանի դեմ պայքար տանելու համար։ Իսկ այդ լեգիտիմությունը ինչպես է ձեռք բերվում։ Թուրքիան եւ Ադրբեջանը ամբողջ աշխարհում լոբի են անում, գնում են ներկայացնում են ամբողջ արևմտյան աշխարհին, որ ահա տեսեք, ձեր հակառակորդ ռուսներից ինչպես դուք եք վախենում Ուկրաինայում, մերձ Բալթյան երկրներում, հա, արևելյան Եվրոպա, նույն դրամապանությունը, բայց մենք ենք, ինչի դուք կարող եք վախենալ ռուսներից, մենք չէ։ Մենք էլ ենք վախենում, տեսեք, Հայաստանում ռուսական զորքեր են կանգնած, մենք վախենում ենք։ Այդ դրա համար էլ պիտի գնանք բարձունքները գրավենք, իսկ այնտեղ ռուսներ են կանգնած, տեսեք, մեր մոտ ռուսներ չկան։ Այսպիսով Ադրբեջանը ձեռք է բերում այդ պատերազմելու իրավունքը։ Այս պատերազմելու իրավունքը, որը որ ձեռք է բերում Ադրբեջանը անընդհատ ներկայացնելով սահմանազատման գործընթացով կանխելը, հետ եկա սահմանազատմանը, դա էր հարց։ Սրանով կանխելը, կարծում եմ, շատ թույլ գործիք է։
Իսկ հաջողում է Ադրբեջանի արևմուտքից ստանալ ձեր հիշատակած լեգիտիմությունը Հայաստանի դեմ հարձակվելու համատեքստում։ Գիտեք, առայժմ Հայաստանի իշխանություններին հաջողվում է որոշակի ժամանակ շահել, զուտ ժամանակ շահել տրամաբանության մեջ։ Ստացվում է ժամանակ շահել, ամբողջական կասեցնել առայժմ չկա, եւ դրա գնահատականները կարելի է զգալ նույն արևմուտքից եկող ազդակներից, որոշակի հետազոտական կենտրոնների արձագանքը, որ այո, վտանգը մնում է Ադրբեջանից։ Եթե հետազոտական կենտրոնների ասածը մեծ հաշվով հենց դա է, հենց դրա մասին եմ բարձրաձայնում, ասում են, քանի դեռ դուք չեք տարանջատվել Ռուսաստանից, այդ վտանգը մնալու է, եթե դադարեք կամ ինչ որ էտապում մենք Ռուսաստանից տարանջատվելու գործընթացը ձեր արդեն չտեսնենք, այդ վեկտորը, շարժը չտեսնենք, շատ հավանական է, որ այդ Ադրբեջանի հարձակվելու ռիսկը միանգամից ավելան։ Ակնարկը կարծում եմ պարզ է, որովհետև մերժելն էլ սրան արևմուտքը, ես չեմ ուզում ներկայացնել, գիտեք, որ լավն են, վատն են, արևմուտքը մեր կողմից է, Ռուսաստանը մյուս կողմից չէ, ուղղակի յուրաքանչյուր դերակատար իր շահերն է առավելապես հետապնդում, բոլորը հետապնդում են իրենց շահերը եւ գոյություն ունի օբյեկտիվ իրողություն, իսկ այս օբյեկտիվ իրողությունների շրջանակներում երբ որ խոսակցությունը գնում է, օրինակ ո՞նց եք պատկերացնում, դիցուք ամենացծուն օրինակը Ֆրանսիան, Հայաստանը ակնկալում է Ֆրանսիայի աջակցությունը, Ֆրանսիան պետք է ինչ որ ձևի կանգնի եւ Թուրքիային ասի, չգիտես, իմ ՆԱՏՕ-ի դաշնակից Թուրքիա այնտեղ վտանգ չկա, ինչով ասեն։ Իսկ Ֆրանսիան ունի երաշխիք, որ Հայաստանում կանգնած ռուսական կոնտինգենտը Ադրբեջանին, ոչ միայն Ադրբեջան Հայաստանին, այլ նաեւ Ադրբեջանին վտանգ չի սպառնա, կամ ինչ որ սուր իրավիճակներ իհայտ չեն գա, տարածաշրջանի վտանգ չի զգա, իհարկե չի կարող։ Իսկ ձեր ընդդիմախոսները ձեզ կհակազդեն, հակադարձեն, որ երբ ռուսական ռազմաբազան Հայաստանից դուրս բերվի, էլ թուրքական զորքերի առաջ Հայաստան ներխուժելու որևէ խոչընդոտ չի լինի, այս տեսակետին ինչպես կհակադարձեք։ Իսկ ռուսական զորքերի ներկայության պարագայում, իհարկե քմծիծաղ առաջացնող հարց, ռուսական զորքերի ներկայության պարագայում Թուրքիայի հարձակման պարագայում ինչ որ խոչընդոտ ունենան։ Օրինակ շատերը պնդում են, որ Թուրքիան Սիրիա ներխուժեց, Իրաք ներխուժեց, բայց Հայաստան չի ներխուժում հենց այն հանգամանքից ելնելով, որ այստեղ կանգնած է ռուսական սահմանապահ զորքը։ Բացարձակ, Թուրքիան այսօր Հայաստանի նկատմամբ իրականացնում է հակամարտային գործողություն, պատերազմական չասեմ, բայց գուցե տնտեսական պատերազմ, հա, գործողություն, գործունեություն, փակել է սահմանը։ Եթե սահմանը փակել, ինչով է պայմանավորված, իր ռուսական զորքերի ներկայությամբ։ Այն նույն տրամաբանությամբ է Թուրքիան վախենում է, որ ռուսական զորքերը այստեղից կմտնեն Թուրքիա։ Դրա համար է փակել է սահմանը, կամ ասում է սահմանը բացեմ ում հետ, հայերի թե ռուսների, այնտեղ ռուսներն են կանգնած։ Անդորում, եթե պատմության օրինակը նայենք, Թուրքիան Հայաստանի հետ սահմանը բացել է ժամանակին եւ փակել է հակամարտությունը սրվելու ժամանակ, իսկ հակամարտությունը Քարվաճարի ազատագրումից հետո 93-ի ապրիլին, թե 92-ի հայ-ռուսական պայմանագրի կնքումից հետո։ Բայց միայն Քարվաճարից հետո, օրինակ Շուշիից հետո չփակեցին, Բերձորից հետո չփակեցին եւ միայն Քարվաճարից հետո։ Նայեք, պետք է բուն պատճառը գտնել։ Համոզված եմ, որ այստեղ ոչ թե Քարվաճարի ազատագրումն էր տրիգերը, այլ ռուսական ներկայության ամրապնդումը եւ ավելին ռուսական աջակցությամբ Արցախում հարցեր լուծելու Հայաստանի իշխանությունների պատրաստակամությունը։ Այդ այեր հիմնական պատճառը, կարծում եմ, ու համոզված եմ, որ այսօր էլ հենց նույն բանն է, եթե մերոնք մեր իշխանությունները կարողանան ինքնիշխան դիրքորոշում որդեգրել, երբևէ իշխանությունները անպայման չի ներկա իշխանությունների հետ հույս կապել, կարողանան ինքնիշխան դիրքորոշում եւ անկախ ռուսների քաղաքականություն վարել, համոզված եմ հաջորդ օրն իսկ Թուրքիան սահմանը կբացի։ Եվ պարոն Մյուսյան, ինչ եք կարծում, Ադրբեջանի պահանջները կատարելու գնով հնարավոր լինելու է խաղաղություն հաստատել, որովհետև կարծես թե իշխանությունը հենց այս ճանապարհով է շարժվում, սակայն մենք տեսնում ենք, որ ամեն անգամ, երբ Ադրբեջանի մի պահանջը կատարվում է, անմիջապես դրան հետևում է հաջորդը։ Միայն օրերս Ալիևը խոսեց, պահանջեց, որ Հայաստանը ճանաչի այսպես կոչված Խոջալուի ցեղասպանությունը եւ ներողություն խնդրի։ Ինչպիսի կարծիք ունեք այս հարցում։ Էլի չեմ մտնի այդ դաշտ,
եւ առհասարակ դեմ են որպեսի մեր քաղաքական օրակարգը, այդ կարգի խոսակցության վրա կենտրոնանալով հիմնական նյութը բաց թողնի։ Առհասարակ խաղաղություն հնարավոր է երկու անկախ սուբյեկտների միջև։ Նույնը մարդկային հարաբերություններում է, երբ որ մարդիկ ազատ չեն իրենց դրսևորումներով, այլ իրենց ղեկավարում են ուրիշ մարդիկ, իրև իրենք կաշկանդված են որոշակի հանգամանքներով, իրենք դառնում են ագրեսիվ։ Օրինակ, ինչ որ մեկը մյուսին պարտք է եւ այդ պարտքի դիմաց պետք է ինչ որ գործողություններ անի, ինքը ագրեսիվորեն կարող է հարձակվել երրորդ կողմի վրա։ Բայց ինքը կարող է այդ երրորդ կողմի հետ պայմանավորվել։ Ոչ, ինքը չի կարող պայմանավորվել ինչի, որովհետեւ ինքը պայմանավորվածություններ ունի, պարտավորվածություններ ունի երրորդ կողմի նկատմամբ։ Դրա համար չի կարող։ Նույն ձևի պետությունների մոտ է։ Պետությունները որպես անկախ սուբյեկտներ կարող են միայն գնալ հարատև խաղաղության։ Իսկ հարատև խաղաղությունը լավ բան է։ Բոլորս ենք ուզում հարատև խաղաղություն։ Որը մեկը դեմ չէ։ Իսկ հարատև խաղաղության հասնելու համար առաջին հերթին պետք է գնանք անկախությունը ձեռք բերելու ճանապարհով։ Այստեղ այլ հարց է, Ադրբեջանը ինչքանով է անկախ թե չէ։ Բայց մենք մեր տեսակետից նայելու համար ամենաառաջինը մենք մեր աշխատանքը պիտի կատարենք, մենք պիտի դառնանք անկախ։ Այ եթե սեղանի մյուս կողմում նստած անկախ չի լինի, ինքը կգրի պարտություն։ Նույն էս մեր հարաբերությունների պարագայում բանակցությունների ժամանակ ինչքան մենք եղանք անկախ եւ ինքնիշխան սուբյեկտ, այնքան ավելի ուժեղ դիրքերից հանդես կգանք միանշանակ, որտեղ այնտեղ նստածը ինքը չի կարող մեծ հստակ պատասխանել, ինքը պետք է գնա հարցնի նրանցից, ումից ինքը կախված է, ստանա պատասխան, վերադառնա եւ վերադառնա մեզ մոտ, որտեղ մենք անկախ ենք։ Սա մեկ, եւ երկրորդը, մենք որպես անկախ պետություն ունենանք շատ հզոր դաշնակիցներ, իրական դաշնակիցներ։ Այսինքն այստեղ խնդիրը առաջին հերթին անկախություն ձեռք բերելն է, հարատև խաղաղության հասնելու։ Իսկ մնացածը զիջումներով խաղաղություն, առանց զիջումների խաղաղություն, գիտեք, կարող է լինել փողզիջումներ, բայց այդ էլի փողզիջումների տրամաբանությունն է։ Գալիս է էլի անկախ լինելու, ինքնիշխան լինելու տեսակետից։ Եթե դու կախված ես քո տարածքում կան օտար զորքեր, ինչպես կարող ես դու անկախ եւ անկաշկանդ բանակցել ինչ որ երրորդ կողմի հետ, եթե արդեն իսկ քո վրա կոնկրետ հողի վրա կա ճնշում, կա Հայաստանի վրա կոնկրետ ճնշում, ռուսական ռազմական ներկայությամբ կա ճնշում Հայաստանի վրա։ Եվ շաբաթներ առաջ պահպանողական կուսակցությունն առաջարկել էր ստորագրել կուսակցությունների գործունեության բարոյական սկզբունքների խարտիա։ Խնդրեմ մեր հետևորդներին մի փոքր մանրամասնեք, ինչ խարտիա եք առաջարկում ստորագրել եւ այդ առաջարկն ինչ արձագանք եք տել քաղաքական ուժերի շրջանում, միացողներ եղել են։ Այս փուլում չկա որևէ մի կոնկրետ կնքված համագործակցության հուշագիր, որի շրջանակները կուզենայի բացել։ Իհարկե արձագանքներ կան, պատասխանում մեր ուզած ծավ, ոչ մեր ուզած ծավալով, բայց կա, խոսքը գնում է քաղաքական դաշտի բարոյականացման մասին։ Նայեք, ժամանակներ շատ երկար տարիներ, նույնիսկ այսօր մեր հասարակությունը քաղաքականությունը ընդունում է որպես մի ճարիք, կեղտոտ կամ անբարոյական բան։ Սա ինչով է պայմանավորված, որ մեզ իրականում օտարել են ինքներս մեզնից, ինքներս մեզ կառավարելու արվեստից։ Մեզ ասում են, չէ, եթե դու այ ծառայում ես ուրիշի մոտ, իր ասած անում ես, ուրեմն դու պուպուշ ես։ Բայց եթե դու ինքդ քեզ կառավարելու գործողություն ես իրականացնում, այ դա վատ է, որտեղ բարոյականությունը վատ է, իրականում քաղաքականությունը անբարոյական է, իրականում քաղաքականությունը, քաղաքականությունից բարոյական բան երևի մենակ քաղաքականությունն է, որովհետև ամեն մարդ չի, որ պատրաստ է զոհել իր հանգստությունը, իր կենցաղը հանուն երկրում ինչ-որ լավ բան փոխելու։ Բայց այս դաշտում ինքնին քաղաքական գործիչները պետք է տրամադրվեն այս հարցը հանրությանը ներկայացնել ճիշտ, այսինքն ներկայանալ բարոյական դիրքերից, բարոյական չվիրավորել իրար, չհայհոյել։ Նայեք, սկզբից ասացի, հա, չեմ համարում, որ Հայաստանում կա դավաճան։ Հա, մեծ մասը գոնե առաջի դեմքերի մակարդակով համոզված են, որ բոլորն էլ գիտեն ինչի մասն է խոսքը։ Ուղղակի իրար ասում են դավաճան, իրար ասում են գործակալ, բայց իրանք էլ գիտեն ինչի մասին է խոսքը։ Իրանք էլ գիտեն, որ նրանցից ոչ մեկը չի ծնվել հայրենիքը դավաճանելու նկարտա նկարտումներով, հասարակ դավաճանության բարդույթ գոյություն չունի։
ոչ մեկ չի ուզում լինել դավաճան եւ ոչ մեկ նպատակդրված չի դավաճանել։ Ուղղակի ամեն մեկը իր հնարավորությունների սահմաններում ձեռք է բերում պայմանավորվածություններ տարբեր ուժային կենտրոնների հետ, շատ հաճախ են գնում դրանց գերի։ Նաև հենց դրա համար չեն միանում ձեր առաջարկած խարտիային, թե այլ պատճառներ եք տեսնում։ Չես չէի չեն միանում, ես այսպեսի այսքան արձագանքը դեռևս ձեզ չի բավականացնում։ Դեռևս չի գոհացնում, կարծում եմ ժամանակի մեջ անպայման մենք կհասնենք դրան, ավելին գուցե չարձագանքեն, բայց առնվազն կդիտարկեն մեր դիրքորոշումը որպես այդպեսին, եւ առնվազն մեր նկատմամբ կլինեն այդ նույն շրջանակներում, կհարաբերվեն այդ նույն շրջանակներում։ Եթե նույնիսկ ինչ-ինչ կաշկանդվածություն ունենան հրապարակային մեջ չարձագանքելու, ապա առնվազն կդիտարկեն սա։ Ամեն դեպքում մենք սեղանին դրել ենք նյութ, որը որթեգրել կարծում ենք շատ կարևոր է այսօր էլ կամ մանավանդ այսօր, որովհետև այս լարվածությունը, օդի մեջ կախված լարվածությունը շատ վտանգավոր է իրականում։ Կարող է մի օր անկախատեսելի հետևանքներ հանգեցնել։ Անկախատեսելի հետևանքներ ունենալ։ Եվ հետո ասում եմ, պետք է մեր ժողովրդին էլ պատրաստել դրան, գիտեք, որովհետև ժողովուրդը քաղաքական ուժերին չի ընկալում այդ պրոֆիլից, ինքը քաղաքականությունը տեսնում է որպես մի կեղտոտ բան, բայց իրականում քաղաքական գործին պետք է ակնածանքով վերաբերվել, որովհետև մարդ իր ընտանիքը, գործը թողած, ընդ որում նաև քաղաքական գործիչների մեջ շատ քչերն են, որ մասնագիտությամբ քաղաքագետ են, կամ իրանք պիտի զբաղվեն ամեն մեկը մասնագիտությունի, ու հնարավոր է շատ լավ դրսևորվեն իրենց մասնագիտության, բայց ընտրել են այս գործը։ Ինչի? Որովհետև պատասխանատվություն են զգում, որ կարող են իրենց գիտելիքներով, իրենց հմտություններով ինչ որ բան փոխել, կամ իրենց գաղափարներով ինչ որ բան փոխել, պետությունը սարքել ավելի լավը, ժողովրդի համար ավելի մեծ բարիք ստեղծել, բայց մենք իրոնց ասում ենք չեն արիք։ Պարոն Միրզոյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու եւ ուշագրավ դիտարկումներ կատարելու համար։ Ես եմ շնորհակալ։ Օրագիր Նյուզի եթերում օրակարգներ, տաղավարում այսօր հյուրընկալել էինք պահպանողական կուսակցության նախագահ Հայկ Միրզոյանին։ Կհանդիպենք։